Գայանե Հակոբյանի կալանքը փոխարինվել է տնային կալանքով։ Վերաքննիչ քրեական դատարանը նախագահությամբ դատավոր Գրիգորի Հովանիսյանի այսօր բավարարել է Աշոտ Փաշինյանի գործով մեղադրյալ Գայանե Հակոբյանի, Ազգուշ Մարտիրոսյան կալանքի դեմ նրա պաշտպանների բողոքը եւ որոշել փոխել նրա խափանման միջոցը տնային կալանքով։ Այս մասին Factor.am-ի հետ զրույցում ասաց Հակոբյանի պաշտպան Գեորգի Մելիքյանը։ Հիշեցնենք, որ մայիսի 17-ին Աշոտ Փաշինյանը իրավապահներին հայտնել էր, որ վերաքննիչ դատարանի դիմացով անցնելիս է եղել, երբ հանդիպել է 2020 թվականի պատերազմի ժամանակ զոհված զինծառայողների ծնողներին, որոնցից մեկին մոտեցել է իրեն առաջարկել նստել մոտակայքում կայանված իր ավտոմեքենան, որպեսզի կարողանան հանգիստ զրուցել։ Ըստ իրավապահների հաղորդագրության, երբ Աշոտ Փաշինյանը նստել է մեքենան, կինը սկսել է այն վարել, ապա խոսել է 2020 թվականի պատերազմից, տարածքային եւ մարդկային կորուստներից եւ տեսնելով, որ վերջինս դրսեւորում է ոչ ադեկվատ վարքագիծ, երթևեկում է արագությունը գերազանցելով երթևեկության կանոնների խախտմամբ եւ պահանջել է կանգնեցնել ավտոմեքենան, որպիսի ինքն իջնի։ Գայանե Հակոբյանն ասել է, որ իր տղային առանց իրեն հարցնելու տարել եւ սպանել են, ինքը կորցնելու ոչինչ չունի։ Կարող են նրան սպանել, ուստի առանց հարցնելու իրեն տանում է եռաբլուր, որտեղ իր էմոցիաներից ելնելով կորոշի ազատ թողնել, թե ոչ։ Համացանցում տարածվել է տեսանյութ, որում երևում է, որ Աշոտ Փաշինյանը մեքենայից դուրս է նետվում։ Փաշինյանը նաև հայտնել է, որ մեքենայից դուրս գալուց հետո, երբ կանգնած է եղել սպիտակ Toyota Magnish-ի ավտոմեքենան, հարվածել է իրեն։ Շրջվելով նկատել է, որ նշված ավտոմեքենայի վարորդը եւ ուղևորները դատարանի մոտ կանգնած ծնողներն են։ Ելնելով իր անվտանգությունից, անմիջապես մտել է սուպերմարկետի տարածք։ Դեպքի արդիվ նախաձեռնված վարույթի շրջանակներում մեղադրանք է ներկայացվել Ազգուշ Մարտիրոսյանին, Գայանե Հակոբյան, որը զոհված զինծառայող Ժորա Մարտիրոսյանի մայրն է։ Ազգուշ Մարտիրոսյանը հայտնել է, որ ինքը պարզապես ցանկանում էր Փաշինյանին տանել եռաբլուր։ Նրա պաշտպանները պնդում են, որ Փաշինյանը չի առևանգվել, նա ցանկացած պահի հնարավորություն է ունեցել մեքենայից դուրս գալու, գործը քննվել է աննախադեպ արագությամբ։ Եվ միջադեպից շուրջ մեկ շաբաթ անց արդեն ուղարկվել է դատարան։ Վարչապետի որդին Աշոտ Փաշինյանը այս գործով տուժողի կարգավիճակ ունի։ Այսօր նշանակված է բուն գործով նախաքննական դատալսումներ, եւ նիստից առաջ Փաստորեն Գայանե Հակոբյանի խափանման միջոց կալանքը փոխվել է այլընտրանքային խափանման միջոցով։ Եվ մի քանի րոպե առաջ նրա փաստաբանը մեզ տեղեկացրեց, որ Գայանե Հակոբյանի կալանավորումը փոխարինվել է տնային կալանքով։ Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում գրանցված աշխատատեղերին։ Մենք նախկինում էլ քննարկում ունեցել ենք եւ թվերն էլ փաստում են, որ գրանցված աշխատատեղերի թիվը աճել է։ Եվ մի մասը իհարկե ասում է, որ նորերը չեն ստեղծվել, այլ ուղղակի ստվերից են դուրս եկել, բայց ամեն դեպքում, հա, այս աշխատատեղերը մեր պետական բյուջե, մեր պետական բյուջեի եկամուտները ավելացրել են, եւ այս առումով ցանկանում եմ լսել կառավարությունից գնահատական այս ավելացված, հա, գրանցված աշխատատեղերի ավելացման դինամիկայի եւ դրա արդյունքում տնտեսական իրավիճակի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Արդյունքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Աշխարի բոլոր երկրներում կա ստվեր, և աշխարի բոլոր երկրներում էլ կարող են աշխատատեղերը գնալ ստվեր, ստվերից դուրս գալ նոր։ Ինքը չկար այդ աշխատատեղը պետության ռադարի վրա, պետության ռադարի վրա հայտնվեց, դա նոր աշխատատեղը, այդտեղ հիմա բանից եկավ, դրսից եկավ, բանից նկուղից դուրս եկավ, տանիքից իջավ, նոր աշխատատեղ։ Եվ ուրախությամբ եմ արձանագրում, որ սովորաբար ապրիլին եւ մարտին, դեկտեմբերի նկատմամբ, սեպտեմբերը կամ դեկտեմբերն են ունենում ամենաբարձր աշխատատեղերի թիվը, մարտը, ապրիլը սովորաբար անկման ամիս է, որովհետեւ սեզոնայինության հարց է։ Մենք այս տարի էլ և մարտին, և ապրիլին աշխատատեղերի աճ ենք արձանագրել, ընդ որում երկու անգամ էլ նոր պատմական ռեկորդ գրանցելով։ Հիմա ապրիլին արձանագրվել է 710 000 աշխատատեղ,
Vorbă 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 162.161 աշխատատեղով։ Եվ ես այո, պատասխանատու ասում եմ, որ մեր կառավարության օրոք Հայաստանում 162.161 նոր աշխատատեղ է ստեղծվել։ Բայց ես ուզում եմ նաև արձանագրել տնտեսության մեջ տեղի ունեցող, եւ շատ կարևոր է, որ այս դինամիկան հույս է ներշնչում, որ տնտեսական աճը տեմպը մենք կպահենք։ Վաղը վիճակագրության կոմիտեն հրապարակելու են նոր տվյալները, մենք սպասում ենք սրտատրոպ, հույս ունենք, որ այդ տվյալները գոհացուցիչ կլինեն, բայց ես ուզում եմ արձանագրել նաև, որ մենք առաջին երրամսյակում 12.1% հնա աճ արձանագրվել։ Ուզում եմ շեշտել, հնա աճի մասին է խոսքը, որովհետև տնտեսական ակտիվացիան ցուցանիշը դեռևս համախառն ներքին արդյունքի աճ չի։ Մենք 12.6% կարծեմ տաց ունեինք երամսյակում, 12.2%, բայց և մտածում էինք, որ ՀՆԱ-ն կլինի 11% կամ 10%, բայց ՀՆԱ-ն 12.1% է, սա շատ ֆունդամենտալ արձանագրում է։ Հաջորդը, արդեն գիտեք բոլորդ, որ ապրիլին պետական բյուջեի եկամուտների, հարկային եկամուտների պատմական ռեկորդ է եղել, 297 միլիարդ դրամ բյուջե մուտքը արվել, Հայաստանի պատմության մեջ երբեք 297 միլիարդ դրամ բյուջե մի ամսում մուտք չի եղել։ Եվ ուզում եմ նաև ուրախությամբ մեկ ուրիշ բան արձանագրեմ, ապրիլի ամփոփված տվյալներով նույնպես 2019 թվականի 4 ամսվա նկատմամբ մենք ունենք զբոսաշրջության 33.3% աճ։ Այս տարի 4 ամիսներին 2019 թվականի հունվար ապրիլին համեմատ 158 000 զբոսաշրջիկ Հայաստանի Հանրապետություն այդքան ավել ժամանել է, որ արձագանքեք, ես հիմա Խնդրեմ, պարոն վարչապետ, շարունակեք։ Եվ գիտեք, ես էլի մի բան ասեմ, որը կարող է լրացուցիչ էլի պարզաբանումների կարիք ունենա, բայց կասեմ։ Իմ կարծիքով մեր տնտեսությունը հենց խաղաղության օրակարգին է արձագանքում, որտեղ ես ուրիշ բացատրություն չունեմ, ամեն ինչ էլ հասկանալի է։ Ես էլի եմ ասում, երկում 55 000 բնակարան, դուք պատկերացնում եք այդ ինչ թիվ։ Ես ուրախությամբ արձանագրեցի, որ այս տարի առաջին 4 ամիսներին էլի գոնե 2018 թվականից այս կողմ ծնելիության աճ մենք ունենք, այս տարի 4 ամիսներին մոտավորապես 1400, թիվը կարող է սխալ, ասեմ մի քիչ, 1400 երևի ճիշտ թիվը, ասուլիսում հրապարակել եմ ամեն դեպքում, այդ թիվն է աճ ունենք, սա ինչի մասին է վկայում։ Սա նշանակում է մարդիկ խաղաղության օրակարգը կառավարության լուրջ են ընդունել, և մենք շնորհակալ ենք դրա համար նրանց, և որովհետև տնտեսությունն էլ է լուրջ ընդունել, ես ամեն շաբաթ հարկ վճարողներին, տնտեսվարողներին, որտեղ առիթալնում, շնորհակալություն եմ ասում։ Եվ կեղծավորություն չկա, այո, շնորհակալություն բոլոր տնտեսվարողներին, բոլոր գործարարներին, բոլոր ընկերություններին, ովքեր ցուցանիշը ապահովում են։